Բարև բոլորին, դուք գտնվում եք Creeper Չկալիքում եւ այսօրվա վիդեոում մենք խաղալու ենք Parsik Town։ Ինչպես տեսնում եք, ես իմ տանը չեմ, այլ սպավնում եմ։ Ես որոշել եմ սարքեմ իմ խանութը, որը կլինի գրքերի խանութ։ Ահա լավ է։ Նու, քանի որ ես ունեմ լիքը շիձելներ, որոնք ծախում են գրքեր ու շատ էժանով, օրինակ, պրոշտնես 3-ը ընդամենը 1 իզումրուդով կամ պաչինկան ընդամենը 1 իզումրուդով, ու եթե ինձ այս գրքերը առնել, շատ լավ կլինի։ Որոշել եմ նու այ էս բլոկով սարքեմ, բայց հետագայում հնարավոր է ձևը փոխեմ, ուրիշ ձև սարքեմ։ Ոչ մի YouTube-ից տեսած ինչ-որ վիդեոյի նման չեմ անելու կամ նու չնայած շորցերով բանով որ տեսել եմ, հիշում եմ, տենց ինչքան ֆանտազիաս կհերիք է, տենց ինչ-որ մի բան կսարքեմ սիրուն, ու այստեղ է ես լիշտո, այսենց երկու ստակ էս փետից եմ որոշեմ, եկել այ էս լիստերից, այ հենց ստեղ եմ սարքելու, թույլատրությունը նու քաղաքապետից նու կաշմարից վերցրել եմ, բայց մի ասելա կարաս սարքես, հետո որ դարձակը մտնի, արդեն լիցենզիա կվերցնեմ իրանից։ Նու անձրև է, ես չեմ ուզում ստեղ կրավատ դնեմ քնեմ, քանի որ եթե պետք լինի միանգամից իմ տանը spawn point կա էլի դրած, ընդեղով միանգամից գնամ, արժի հեսա մի քիչ սպասել, եթե էս անձրևը տենամ կկորի, նոր կշարունակենք։ I can move on, baby doll. I can't move on, baby doll. Waiting on calls, flipping through stations. Ժողովուրդ ջան, սերվեր մարդ մտավ ու իրան ասեցինք քնեց։ Սենց ավելի պարզ է ու լավ է երևում, այստեղ եմ սարքելու իմ այդ խանութը, նու հեսա զոմբին մի հատ սպանենք։ Այրվում եմ ես, չեմ կարող այսպես։ Եթե իհարկե կհասցնի ստեղ գա, նու մեռավ։ Ու գալիս ենք ստեղ, ես չգիտեմ ոնց կարամ սարքեմ, ինչ կարամ անեմ вообще, բայց մեր ֆանտազիայով փորձում ենք մի հատ հետաքրքիր բան սարքել, նախ հիշում ենք, որ էսի մեջտեղն է, գալիս ենք, ասենք այստեղ, նու այսենց ենք անում, ու ստեղը արժի մի հատ այսենց, ու այսենց անել, այսենց մի հատ ուժեղ բան է դառնում, հետո արժի նախ մի հատ սենց ինվենտար դատարկել, այսենց ենք անում, մի հատ ստեղ սնդուկներ ենք դնում, այս սրանք ստեղ գցեմ, այ էս չպետքական վեշերը, մի հատ վերցնում ենք էս, ու վերստակ ենք craft անում, հիմի մեզ պետք է, մինչ ես էս սարքում եմ, դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ժողովուրդ ջան, այսենց ենք անում, մեզ քիչ է մնացել հասնելու 300 բաժանորդի, եկեք արագ մի հատ սենց ենք անում, ու ես իմ ուխտերի տունը որ սարքել էի, այդ բաներով էի սարքել, բոչկեքով բանով, այ հիմի էլ արժի նու տենց արած, եկեք այս սենց ենք անում նախ, հեսա ցույց կտամ կոնկրետ ոնց կբացատրեմ, մի հատ սենց ենք անում, այս սենց, էս էլ արժի սարքած, ու 10 հատ էլ սենց, այ հիմա այս սենց, այ սենց բերում ենք էս կողմ, էսի նենց լարյոկ է, էլի սովորական, ոչ թե նենց սիրուն խանութ, այս սենց ենք անում, բերում ենք, նու այս հույս ունեմ գեղեցիկ կդառնա, սիրուն կլինի, այ մի հատ այս սրանք վերցնում ենք, ես մի հատ ուժեղ միտք ունեմ հիմի անելու, եկեք էսի սենց ենք անում նախ, ու այստեղից արժի բարձրանալ վերև, այսենց, նու քանի բլոկ, 1, 2, 3, 4, այսենց, հետո մի հատ այս ենք վերցնում ու ինչ-որ սենց մի հատ բան ենք անում, եկեք այստեղը սենց, ու всё, հիմի մեզ պետք է մի հատ ուժեղ բան սարքել վերև նախ, այսենց, գալիս ենք էս կողմ, էս ինչ է խանգարում, всё, գալիս ենք էս կողմ մի հատ, այսենց ենք անում, ու վերև իհարկե կբարձրացնեմ ես, էй դե ծուռ արի։ Լիշտո, եթե լիստերը կամ բլոկները չհերիքի, ես իմ հետ բաներ եմ բերել, նու մի րոպե հեսա, հա լավ, շալկերի մեջ է, էս սրանց սաժինեցից եմ բերել, ու եթե չհերիքի հանգիստ կամաճացնեմ ու էլի բան անեմ, ու հետո այսենց, օպա, բայց դսում արդեն սենց սիրուն է դառնում, այստեղից էլ արժի սենց զաբորներ դրած, որպես դեկորացիա։ Նու, по-моему, լավ է, չգիտեմ, հույս ունեմ սպավնը չի գեշացնի, արժի մի հատ սենց փորձացել է, ինչա դառնում։ Ոյ, լավ ա թե չէ, որ էս ուր ընկա։ Հələ մի հատ դեմից արժի նայել, տենանք ոնց ա դառնում, նո դզեց։ Հեսա էս զաբորները չի հերիքելու, էլ այդ եկեք էլի զաբորներ սարքենք, մի քիչ էլ այսենց ենք անում ու հետո մեզ պետք ա զաբորները գտնել։ Всё։ Այսենց ենք անում։ Խնայելով ենք craft անում, որովհետև անիմաստ պետք չէ էլի ժամանակ ծախսել սաժինեց աճացնելով, քանդելով բանով։ Մի այս հետևն ա արժի էս կողմն էլ սենց արած, նու սաղ կողերը արժի սենց, նու իհարկե դեմը ուրիշ ձև պետք ա լինի, էլի վերջին է հարամի։ Այսենց, всё։ Մի մեջտեղն ենք գտնում, էսա ու այսենց ենք անում, по-моему, դզեց։ Հիմի մեզ պետք է այս բլոկներից օգտագործել, այսենց ենք անում, այսենց գալիս ենք էս կողմ ու կամ սենց արժի անել, կամ էլ հեսա մի հատ կնայեմ ու կասեմ вообще։ Մոտի բլոկները պրծավ, չէ, այստեղ չի, հա, էսա, ես եմ մտածում էի, թե արդեն պրծել է, այսենց վերցնում ենք մի հատ, էս կողմ ենք գալիս ու всё, այսենց դառավ, բայց մտածում եմ, արժի մի քիչ ուրիշ ձև արած, օրինակ, այսենց բաց լինի սենց կողերից այսենց, ու ես մոռացել եմ բան վերցնեմ, ստեկլո բերեմ, բայց չնայած ստեղն ու կամ էլ այստեղ պետք ա լինի։ Ավայ էսա կողը սա, պլյուս ստեղ էլ, հա, էսա ստեղ էլ կա, այսենց մի բան դառավ, եկեք նուչը, լուչը, այսենց ստեկլո սարքենք, ու ռոզվի գույնը ես չգիտեմ ոնց կարանք ստանանք, եկեք հələ մի հատ այս սրանցից փորձենք, ուրա, նու չէ, սրանցից հաստատ չի լինի, ռոզվի գույնը ես ձևը չգիտեմ ոնց են ստանում, բայց ոչինչ, մի հատ այսենց ենք անում, որ տենանք ոնց ա դառնում։ Նու այստեղ արդեն փինվում ա, չգիտեմ ինչ անեմ։ Այսենց մի հատ բերում ենք էս կողմ, արժի սենց անել։ Եթե հիմի իմ ստեկլոները ավարտվի, ես չեմ զարմանա, այստեղ սենց ենք բերում, պլյուս էս կողմից, այսենց բլոկներ ենք դնում, նու всё, այսենց մի բան դառավ, բայց այս կողերը վատ ա, եկեք հələ մի հատ փորձենք սովորական բլոկ դնենք ստեկլոյի, նու ոնց ա, դզեց, այս ուրիշ բան, այս արդեն լավ էր, այսենց ենք անում, նու կոնկրետ ինձ էսի դուր ա գալի, լավ, եկեք էսի քանդենք լուչը, ստեղը արդեն չդզեց, բայց կողերը արժի սենց արած, նու կողերը որովհետև ուրիշ ա, այդի ուրիշ ա, այսենց բլոկ ենք դնում, մեկ էլ այստեղ։ Կամ էլ չէ, արժի այստեղ արդեն այս բլոկներից դրած, այսենց, նու всё, այսենց մի բան դառավ, եկեք հələ մի հատ հեռվից նայենք, նու դզեց։ Օրինակ ինձ դուր ա գալիս սենց ռոզվի մեջ բան, հիմի մեզ պետք ա կրիշը անել, նախ մի հատ արժի այսի վերցնել, որովհետև անիմաստ չեմ էլի հետս բերել, իսկ քանի օրը մոտս այն որ չգիտեմ ինչ անեմ, էդ էս ոնց է անում։ Հա, այսենց, всё, ես չեմ կարող էսի օգտագործեմ, մի հատ այսի ուտում ենք, հիմի մտածում ենք ոնց անել, լուչը սենց, թե էլ էդ վերևը այս սրանցից շարեմ, նու չգիտեմ, եկեք լուչը այսի սենց անեմ արագ, մի հատ բերում ենք էս կողմ, արժի դաժե այս սենց էլ էս վերևներն էլ անել, ինձ թվում ա սենց ավելի սիրուն կլինի, այս սենց կողերով սենց բերում ենք, արագ մի հատ, մինչ ես դնում եմ էս բլոկները, դուք դրեք լայքերը, փորձենք էս վիդեոյի տակ հավաքել 50 լայք, ու սենց մի բան դառավ, արժի վերևը ես մի հատ ձև եմ տեսել, որ դնում են, նու եկեք տնամ, եթե մոտս բուլիժնիկ կա, էդի սարքեմ, բայց պետք ա էնդել գնամ դրա համար կամ ինչ-որ մեկից առնեմ, եկեք մի հատ այսի ստեղ են գալիս ու սարքում ենք ռիչակ մի երկու հատ, այս սենց, նու հեսա ցույց տամ մոտավոր երևի կհասկանաք, այս սենց են անում, տեսել եմ նու YouTube-ում, եկեք մի հատ այս սենց փորձենք, այստեղ ու էս էլ քանդում ենք, հետ ենք բերում նախ, всё, Այսենց ու այս մեջտեղը են էնդի լույսերից են դնում, անունը չեմ հիշում։ Արժե սենց երկու կողմից արած, նու իհարկե պետք է էնդ գնամ, ես այդքան հավես չունեմ գնամ այդքան ֆրամ գտնեմ, բայց դե ոչինչ։ Ամենակարևորը այն որ մոռացել էի, երևի ամենակարևորներից մեկը էդի այս գետինն է, այսենց ենք անում մի հատ, թե չէ վաշե ես իմ ինչ կդառնար, ու մեկ է դուռ պետք է դնենք, էդ էլ պետք է անենք, ու գետինը ես չգիտեմ ոնց արժե անել, նու մտածում ենք այս սրանից լուչ անել, ըստ թվում է տենց սիրուն կլինի, կամ կարող է փորձենք այսենց։ Հա, այսենց դզում է вообще, շատ կայֆոտ է, այսենց ենք անում մի հատ, կամ արժի շախմատի նման անել, կեսը սենց, եկեք այսենց ցույց տամ, այսենց, սենց, այսենց լինի, օրինակ, ինչ կլինի որ։ Նու ինձ թվում է դզեց, արժի անել արագ, սենց ու մտնեց, ես էլ էդ չեմ քնելու, ստիպված պետք է այս մթնում աշխատենք։ Всё, քիչ մնաց այսենց ու всё։ Հմի, էսի սենց ենք անում, հույս ունեմ սիրուն կլինի։ Նու հա, նու նորմալ է դառնում, լավ միտք էր սենց անելը, էս իսկական է որ շախմատ է էլի դառնում, սա սպիտակ համարյա, նու սպիտակ չի, բայց դե այսենց, սենց ենք անում ու всё։ Այսենց սիրուն բան դառավ, են որ այսենց ուղղակի ցիկլոնների պահը այստեղը չոտը չի դզում, եկեք սենց անենք։ Ну всё, հմի դուռն ա մնում, բայց հույս ունեմ կրիպեր չի գա, չի երևա։ Ուրա, նու իհարկե էս դռնից ենք անելու, որովհետև նու ռոզվի տուն ենք սարքել, պետք է վերջի վերջո սենց ռոզվի լինի, այսենց վերևն էլ ենք։ Դուք էսի չտեսաք, ժող ջան, եկեք ուրիշ ձև ենք փորձում, ուրիշ բան ենք մտածում։ Այսենց, արա չէ, էլի նույն բլոկը դրին։ Այսենց, նու, по-моему, դզեց։ Այս կողերը արժի էսի քանդել նախ, մի հատ փորձում ենք այսենց անել, մի հատ հետաքրքիր բան ստանանք, չեղավ էսի խի։ Նու, եկեք լավ, full կողերը սենց սև անենք, տենց ավելի լավ կլինի ու պրիմիտիվ կլինի։ Ну, всё, ու վերևն էլ դες թող սենց մնա, ինձ թվում է լավ է դառնում։ Ուղղակի այսի մոռացա։ Էս էլ արժի սարքել որպես նենց տեղ, որ գան ինչ-որ բան առնեն ու լավ կլինի։ Եկեք էսի մի հատ գցում ենք, չորրորդ ենք էսի գցում ու այսենց։ Ну всё, այսենց կգան, եթե բան ուզեն վերցնելու, կամ էլ արժի ներսում ինչ-որ բան անել։ Եկեք հələ էսի տենանք։ Կամ էլ ինձ թվում է այսենց բոմբ կլինի, սենց կողերս են, ուղղակի վերևը մի հատ քանդում ենք ու այստեղ էլ ենք տենց անում։ Ну всё, այսենց ենք անում ու вообще բոմբ է դառնում։ Давайте այսենց ու բլոկները պրծավել են։ Ну, վերցնում ենք, էսի քիչ է, բայց մի հատ այսենց, էսի դառավ, չոտը խառն էր։ Իմ մոտ պինգեր ա սկսում, մշտական պինգեր, ես արդեն սրան սովոր եմ։ Ну всё, այսենց բան ա դառնում ու ինձ դզում ա։ Էս էլ ենք մի հատ քանդում։ Ну всё, հեսա ներսում է մի քանի բան կդնենք հետաքրքիր։ Եկեք լուչը էս վեշերս ես վերցնեմ, ներս տանեմ, որտեվ իմ մոտ պինգում ա ու ամեն վայրկյան կարան էս անունները մոռացա։ Այդ զոմբիներից գան, դրակ հասնեն, բան անեն, եկեք այսենց ենք անում ու հենայ կրիպեր կա, լնիրան։ Ну, բայց չէ լավ, շարից փորձանքից հեռու ենք, փախնում ենք այդտեղից ու այստեղը սենց մի քիչ սիրուն չի, բայց էլի լավ ա, նու ինձ նու չվերցրեցի վերստակը, շատ վատ ա այդ, բայց մի հատ այսենց ենք անում ու արժի, օրինակ, այստեղ մի հատ վերստակ դնել, այսենց, всё։ Ու հմի մեզ պետք ա սարքել այն բաներից, ձևի ես չեմ հիշում, պոլկեքից, այս սրանցից, հա, այս սրանք շատ սիրուն ա ու կոնկրետ հենց գրքերի համար ա էս, մեջը գրքեր կդնենք, այսենց ենք անում, սենց, ու դեռ երեք գիրք, նու գրքի այդ պահարան, իհարկե լիքը գրքեր եմ բերելու, օրինակ, կբերեմ Защита 4, Прочность 3, այնտեղ Шёлковый Կասանյա կարելի ա, պաչինկա, մեկ էլ, էլ ինչ ունեի։ Fire aspect ճիշտ է, Fortune 3 ու մեկ էլ դե ոնց որ թե վերջինը այդ, հա, Աստրատա 5-ն է կամ էլ 4, կարելի է այդ երկուսից է բերած, մեկ է տեսակ ինչ որ մեկը էժանով ուզեց, նու այսենց սնդուկներ ենք սարքում։ Արագ սենց վերցնում ենք ու դառնում է երկու հատ սնդուկ ընդամենը, վերջ էսի արժի որտեղ դնել, որ սիրուն լինի։ Նու այստեղ ենք դնում սենց, իհարկե չի ասի, որ տենց սիրուն ա, որ ստեղ ենք դնում, բայց էլի լավ ա։ Նու էսքանը սենց սիրուն բան դառավ, այ բայց չնայած էսի չի դզում է, եկեք էս կողերը լուչը բան անեմ, այս սենց իջցնենք, էս նույն գույն չի դառնում։ Նու այ սենց են որ նոր ֆայմեցի, որ արժի սենց անել, ու սենց դզեց են որ այ սենց ու վերջ։ Սիրուն բան դառավ են որ դզեց ինձ։ Հիմի մի հատ վերցնում ենք մեր ֆեյերվերիկները ու դրսից ենք ցույց տալի, թե ինչ դառավ։ Համ մթության մեջ, համ էլ եթե հասցնեմ, լույս լինի, տենց ցույց կտամ, մի հատ նայեք, այստեղ է սենց արագ գնում։ Այ սենց մի հատ բան դառավ, կարևորը սպավնը չգեշացնի, իմ համար է դա կարևոր։ Ну всё, այ սենց էլ ներսից հա դառնում ու դզեց, էս էլ դե գրքերի պոլկա, վրեն կգրեմ, թե ինչ գրքեր ա մեջը, ու եթե ինչ որ մեկը ուզի, կգա, կվաճառեմ կամ ինձ կասեն, ես կգամ։ Այնտեղ ես լիշտո մի հատ բան գցեցի Ender Pearl, որ երբ որ ուզեմ գամ սպավն ինչ որ մեկը ակտիվացնի ու ես գամ, օպա, մեր առաջին հաճախորդը։ Ինչ է ուզում։ Ոչ մի բան պետք չի, որդյակս։ Սա Enderman-ը որտուց հայտնվեց։ Արա կարող ես, կարող է ստեղից բաներ վերցնի, սա հավաքի տանի։ Նու լավ, Enderman-ը ոնց որ թե լավ գիրք ա ուզում, ես գնամ իրան գիրք վաճառեմ, ժողովուրդ ջան, դուք էլ չմոռանաք տնեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին։ Ոնց որ թե դաբիչա 3 ա ուզում, հեսա ծախեմ։ Այստեղ գրադարան է, այստեղ գիրք են կարդում։ Գիրք ուզում ես։